Beeline-ը շարունակում է ծառայություններ մատուցել պարզ ու հարմար սկզբունքներով։ Հաշվի առնելով հաճախորդների ցանկությունը, ընկերությունը իր գրասենյակներում հնարավորություն է տալիս նաև կոմունալ և այլ վճարումներ անել։ Ավտոմեքենայի կայանման վճարումներ, վարկեր և միջազգային դրամական փոխանցումներ։ Բոլոր ծառայությունները, որոնք հասանելի են Telcel վճարման համակարգում, այժմ կարելի է կատարել Beeline վաճառքի և սպասարկման 21 գրասենյակներում։ Год назад Մեկ տարի առաջ մեկնարկեց ծրագիրը, վճարումների ընդունման ունիվերսալ կետերի թիվը քառակի աճել է։ Սա ցույց է տալիս, որ այն հարմար է հաճախորդների համար, քանի որ օգնում է էապես ժամանակ խնայել։ Beeline-ն ու Telcel-ը ծրագիրը սկսել են անցած տարվա ապրիլին։ Վճարումների ընդունման կետերը քառապատկվել են, ընդլայնվել է նաև դրանց աշխարհագրությունը։ Մարզերում ևս հնարավոր է կոմունալ վճարումներ կատարել Beeline գրասենյակներում։ Ծառայությունը առավել հարմար է, քանի որ սպասարկումը կատարվում է նաև հանգստյան օրերին։ Վանաձորում, Գորիսում, Գյումրիում եւ այլ քաղաքներում բացեցի մեր մասնաճյուղերը, հաճախորդների կողմից սիրված ծառայություն է։ Բացի վճարումների կատարումից նաև կարելի է օգտվել դրամական փոխանցումների ծառայություններից։ Telcel մասնաճյուղերի ցանցի միջոցով Beeline գրասենյակներում տարբեր ծառայություններ մատուցողների օգտին իրականացվում է օրական 5000-ից ավելի վճարում։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։